Ամերիաբանկը Digitec Expo 2024-ի ֆինթեք գործընկերն է եւ ներկայանում է իր MyInvest ներդրումային հարթակով։ MyInvest-ը միակ հարթակն է Հայաստանի ներդրումային շուկայում, որի միջոցով հնարավոր է ռոպեների ընթացքում օնլայն բացել բրոքերային հաշիվ եւ առանց բանկ այցելելու գործարքներ կատարել հայկական, ամերիկյան, եվրոպական եւ ասիական երկրների բորսաներում, ինչպես նաեւ արտաբորսայական շուկաներում։ Մենք տալիս ենք հասանելիություն 30-ից ավել շուկաներին եւ 25,000-ից ավել ներդրումային գործիքներին, եւ ցանկացած ներդրող այստեղ մեր հաճախորդը ցանկացած կարող է գտնել իր նպատակներին, իր ռիսկերի ախորժակին, ոնց որ համահունչ ցանկացած գործիք, հա, եւ պարտատոմսեր ունենք այդտեղ, որոնք ավելի ցածր ռիսկային գործիքներ են, հա, եւ այդ ախորժակը ունեցող ներդրողների համար են։ Ունենք նաեւ բաժնետոմսեր, ներդրումային ֆոնդեր, որոնք մի քիչ ավելի ռիսկային գործիքներ են։ Նույն հարթակի միջոցով տարբեր բիզնեսներ կամ ընկերություններ հնարավորություն ունեն նաև իրականացնելու պարտատոմսերի ու բաժնետոմսերի տեղաբաշխումներ ներգրավելով նոր ֆինանսական միջոցներ իրենց բիզնեսների զարգացման համար։ Հավելվածը ունի նաև հնարավորություն տեղաբաշխել արժեթղթեր միանգամից առաջնային շուկայից։ Սա վերաբերում է թե ներդրողներին, թե բիզնեսներին, ովքեր որ ցանկություն ունեն արժեթղթեր տեղաբաշխելու միջոցով ներգրավել ֆինանսական միջոցներ ու զարգացնել իրենց բիզնեսը։ Մենք հնարավորություն ենք տալիս մեր ամբողջ հաճախորդների բազային մի քանի կլիկով ստանալ հնարավորություն արժեթղթեր ձեռք բերելու եւ տեղաբաշխում իրականացնելու, այդ արժեթղթերի տեղաբաշխումը իրականացնելու։ Ամերիաբանկը Digitec-ում բացահայտում է լավ ներդրող դառնալու համար անհրաժեշտ հատկանիշները. հեռատես, համբերատար, հավասարակշռված, խելացի, համարձակ եւ հաջողակ, եւ սա անում է փորձությունների միջոցով՝ 6 փորձություն գոլֆից մինչեւ VR-ակնոց։ Բալանսավորված, այսինքն պետքա մարդը իր ներդրումը բաժանի մի քանի կամպանիաների մեջ, տարբեր ինդուստրիաների մեջ, որպեսզի ռիսկը քչացնի, հա, որ ասենք մի ինդուստրիան հանկարծ իջնի, մյուսի բարձունքի պատճառով գոնե մարդը չտուժի։ Ունենք նաև ռիսկայինը, հա, այսինքն ներդրումներն են, իրանք շատ ռիսկային են, այսինքն դու կարող ես ինչպես շահել, այդպես էլ կորցնել գումարը։ Դրա համար պետքա մի քիչ էլ այդպեսի հասկացողություն կա, risk reward, այսինքն ինչքան ավելի ռիսկ է, այդքան ավելի շատ է շահույթը ձեր մոտ լինելու, եւ հակառակը ունենք նաև խելացին, այսինքն դա մեր puzzle-ներն են ամերիայի, պետքա ներդրում անելուց առաջ միշտ, հա, մի հատ հետաքրքրվել, թե կամպանիան շահութաբեր է, շահութաբեր չի, մի հատ իր ֆինանսային ռիպորտները անպայման նայել, հասկանալ ինչպես է կամպանիան կառուցված, հա, նորություններին հետևել, որպեսզի կարողանաս ճիշտ խելացի ներդրում կատարես։ Հաղթահանում եմ, արդեն հասել եմ Ամերիաբանկի լոգոն հավաքելուն եւ Ամերիաբանկի լոգոն հավաքեցի։ Այո, բոլորը անցել եմ, այստեղ իմ նշանիկները ունեմ շահած։ Ամենաբարձր է VR-ը։ Բաժնետոմսերի ինքնին հետաքրքիր բան է, գումարը ճիշտ ներդրելու տեղը ըստիս։ Այդպես որ առաջինն ունենանք փորձից հաշնորի, վարդեն հետո էլի կունենանք։ Բոլոր 6 փորձությունները հաջողությամբ անցնելու դեպքում Digitec-ի այցելուները հնարավորություն ունեն անվճար բացելու բրոքերային հաշիվ եւ ստանալու իրենց առաջին բաժնետոմսերը նվեր։ Ներդրումների աշխարհն էլ ավելի խորությամբ բացահայտել ցանկացողների համար Digitec-ի շրջանակներում այս տարի առաջին անգամ անցկացվում է նաև DigiInvest համաժողովը, որի առանցքում դվայնասման ներդրումների եւ ֆինանսական գրագիտության բարձրացման թեմաներն են։ Առաջին բանանային քննարկումներից մեկը նվիրված է հենց թվային ներդրումների ապագային, նոր գործիքներին, ֆինանսական շուկաներում նոր հնարավորություններին, որին մասնակցեց նաև Ամերիաբանկի առևտրային գործառնությունների դեպարտամենտի արտարժութային եւ բրոքերային գործառնությունների գծով համատնորեն Դիանա Հակոբյանը։